Աշոտի հետ մենք այսօր ենք ծանոթացել, բայց ես շատ լսել եմ ձեր պրոյեկտի մասին։ Կարաս մի երկու բառով պատմես, вообще որտեղ ենք մենք գտնվում հիմա։ Մենք հիմա գտնվում ենք Մուշկապատ գյուղի, Մարտունու շրջանի Մուշկապատ գյուղի կենտրոնական հատվածում, սա էլ գյուղի административ համայնքապետարանի շենքն է, որտեղ գտնվում է ադմինիստրացիան, ակումբը, բուժկետը եւ այլն։ Սա այս շենքում է գտնվում։ Հա, նաեւ գտնվում է մեր առաջին լաբորատորի առաջին գրասենյակներից մեկը, երբ որ 2 տարի առաջ սկսեցինք, մենք ամեն մի գյուղում ինչ-որ սենյակ վերցրեցինք, շատ դեպքերում նույնիսկ դպրոցի շենքում դասարան էր, ու շարժական լաբով սկսեցինք այդ գյուղերից ամեն մեկում առանձին կրթություն տալ, շաբաթական 2 օր։ Հիմա ստեղ արդեն մեր 2 տարի առաջվա ուսանողներն են գալիս ավելի ինտենսիվությամբ ու այն գույքն է միշտ գտնվում ստեղ, որը շրջում է յուղերով, քանի որ մենք ստեղ ենք բնակության ստացվում։ Իսկ դու հենց այս գյուղում ես ապրում։ Ես այստեղ եմ ապրում։ Միշտ ես ստեղ ապրել։ Հեշտ նորմալ, այտենց ես այստեղից եմ ծնունդով, ուղղակի դպրոցից հետո գնացի սովորելու, աշխատելու եւ այլն ու 2 տարի առաջ կայացրեցի հետ գալու որոշ։ Անգելինան սովորում աստեղ, քանի տարեկան ես։ 14։ 14։ Ինչով ես զբաղված вообще, ինչ սանում հիմա, ինչ պրոյեկտներ ես աշխատում։ Սկզբից որ եկել ենք, զբաղվել ենք աղվես ծրագրով, հետո ֆրիկադով 3D մոդելավորում, իսկ արդեն 3D մոդելավորումը ավարտելուց հետո անցել ենք Adobe Illustrator-ով ենք աշխատում։ Ինչ ես անում հիմա Adobe Illustrator-ով։ Դիզայներական աշխատանքներ ենք սովորում։ Եվ ստացվում է։ Հա։ Դու գալիս է։ Հա, շատ։ Որոշել ես ինչ պիտի դառնաս։ Երևի ծրագրավորում։ Իսկ ինչ ես որոշել դառնաս ծրագրավորում։ Դե շատ էդ է ինձ դուր գալիս տեղ։ Okay։ Երեխեք մի հատ կարեք պատմեք ինչ եք անում հիմա։ Ինչ եք աշխատում։ Ֆրիկադով։ Okay։ Ինչ եք անում։ Դու սենց ֆրցնում ես այդ ավտոն, հա։ Իսկ ինքը ինչ է, հետո ինչ պետք է անես օրինակ բացի ֆրցնելուց։ Ինքը պետք է գնա։ Այսինքն դու իրան սենց հիմա այս ֆրիկադի մեջ ես, թե ֆրիկադի մեջ մենակ գծում ես, հետո մենակ գծում ես։ Հիմա ինչ է մնացել, քեզ ակերը գծես, թե սաղ պետք է ներսից էլ գծես։ Հիմա ստեղ դասընթացներ են, ճիշտ եմ հասկանում։ Հա, հիմա ստեղ կոնկրետ դասընթացներ են, եթե խոսենք Մուշկապատի մասին, 2 խումբ ունենք, մեկ որ այս տարի ենք ընդունել, ոնց որ 15 թվականից է, առաջին խմբի դեպքում արդեն ոնց որ առաջին փուլն ավարտելու process-ում են եւ հենց լինելու են առաջին շարունները տեխնոպարկի։ 2 տարի է process-ը սա։ Չէ, ընդհանուր process-ը շահավորի համար 3-ից 5 տարի է։ Բայց 2 տարին է սկզբի 1-ից 2 տարի սկզբի մասն է, կախված տվյալ աշակերտը ինչ առաջադիմություն ունի, մեկը կարող է մի տարում ավարտի, մյուսը 2 տարում ավարտի, այսինքն իրենց առաջ գնալուց է կախված։ Օրինակ հիմա էլ այստեղ արդեն կոնկրետ պրոյեկտների վրա։ Իսկ իրանք ինչ են սովորում вообще։ Օրինակ եթե այստեղ հիմնականում երկրորդ խումբն է, իրենք էլ կարող են պատմել իլյուստրացիա, գրաֆիկ դիզայն են հիմա սովորում։ Իլյուստրատորով իրենց գործերն են վերջնական, որ պետք է հանձնեն այս ամսվա վերջ, ու իրենց մնացել է միայն ռոբոտիկսի կուրսը, որից հետո ավարտում են առաջին փուլը։ Այսինքն այստեղ նույն մարդը եւ ռոբոտիկսի պրոյեկտ անում եւ գրաֆիկ դիզայնի եւ տարբեր ուղղություններով զարգանում։ Կարճ պրոյեկտներ անում, սկիլերը ձգրում, հետո որոշում է իրան ինչա պետք է Դա առաջի փուլն է, երկրորդ փուլը իրան ինչա։ Երկրորդ փուլը իրենից ներկայացնում է հենց մասնագիտության ստացման process-ը։ Ու տևում է ամեն մի ուսանողի համար այնքան ինչ տևողությունը կախված է ինչ մասնագիտություն անցնել դրանից։ Օրինակ ինչ մասնագիտություն։ Այսինքն առաջարկելու ենք ամբողջական տեխնոպարկ ունենա,
բակալավրությունից հետո 14 մասնագիտություններ 4 ուղղությամբ թվային դիզայն, մարքեթինգ, ծրագրավորում ու ռոբոտիկս, ամեն մի ուղղությունում տարբեր մասնագիտություններ են, օրինակ դիզայնի մեջ գրաֆիկ դիզայն ունենք, վեբ դիզայն ունենք, պրոգրամինգի մեջ ունենք վեբ ծրագրավորում, մոբայլ ծրագրավորում, ինքը вообще իդեան ոնց ստեղծվեց ու ոնց հասավ նրան, որ իր Արմենիա արտակում հիմա crowdfunding եք անում։ Տեսեք, մինչև գործը սկսել նախ ստացվել է կոնցեպտը։ Ինչ ենք անում, ու նպատակը, միջելոց այդ լուծող նպատակը կրթությունը չէ։ Կրթությունը դա միջոց է։ Խնդիրները լուծելու։ Ու ամեն ինչ շատ բազ է։ Կամ մենք տեխնոլոգիական ժամանակակից կրթությունը բերում ենք համայնքներ, կամ համայնքներն են գնալու կրթության հնարավորությունների մոտ։ Հիմա այդ կոնցեպտի մեջ 3 հատ փուլը կար հստակ դրված, որ այս պիտի անենք, այս պիտի անենք, հետո էս։ Իհարկե մենք չգնացինք այն տարբերակով, որ միանգամից առանց ոչ մի բան անելու, մի հատ տեխնոպարկ ուզել, մի հատ մասնագետներ ուզել եւ այլն, ու 2 հոգով ընդամենը եկան գյուղ։ Ընդ որում նաև այդ անձնական էմոցիոնալ բանը կա, որ որոշումը վերջը գյուղ գալու, որ ամեն տարի ձգձգում էի, ու ինչ որ պատճառներ։ 2 հոգով այդ ով այդ էր երկրորդը ապագա կինս էր, միասին ենք կայացրել այդ որոշումը, այստեղ գալու, որ ամուսնալուց հետո չենք ապրել այնտեղ ու թողեցինք ամեն ինչ ու եկանք ստեղից սկսեցինք 2 հոգով։ Հիմա արդեն 10 հոգանոց, 11 հոգանոց աշխատակազմ ունենք, այստեղ է Ստեփանակերտում էլ, դեռ արդեն կենտրոնում ենք աշխատող, ավելի մեծ քան այստեղ է, եւ այդ մինի տեխնոպարկի ֆունկցիաների մեծ մասը անող կենտրոնը Ստեփանակերտում կա։ Իմիջիալոց այն դեպքերից է, երբ որ գլխամասը գյուղում է գտնվում ու բրանշները հարաշոր կենտրոնում ու բայց մենք հիմա գտնվում ենք մոտավորապես մի 45 րոպե Ստեփանակերտից ավտոյով։ Մոտավորապես մի 45 մեր մոտ րոպե։ Այդ տեղի համար մեծ ճանապարհ է, մեծ քաղաքների սովոր մարդիկ մի քանի րոպե։ Չէ, Երևանի համար էլ եմ կարծիքով մեծ։ Եթե օրինակ Մոսկվայի կամ Պիտերի համար մեծ ճանապարհ չի, բայց Երևանի համար 45 րոպեն բավական երկար ճանապարհ է։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Աբաջանը զոհվեց խրամատում պահանջելով չտալ անգամ մի բուռ հող, դու գնում ես հանձնելով ամբողջը։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Իր զավացքոյ հալիները փոխածա ու վրան դրածա 221 կուզով Mercedes-ի հալիներ։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար մեկ ամսում։ Սովորիր on-line IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել on-line տեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիտալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։
Կարևոր չի որտեղ ես դու ապրում։ Դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է digital marketologue-ը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Հիմա մենք հավաքում ենք առաջին 500 ուսանողներին եւ եթե դու ժամանակին ես տեսել այս վիդեոն, ուրեմն դեռ հնարավորություն ունես մեզ միանալ։ Հղումը նկարագրության մեջ։ Նաեւ ասեմ, որ եթե ձեզանից մեկը ուզում է աջակցել սովորիր on-line-ին, ձեր գիտելիքներով կամ փորձով կամ ինչ-որ խորհրդով, ուրեմն անցեք երկրորդ հղումով, որտեղ կծանոթանաք, թե ոնց կարող եք օգտակար լինել։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Մարտունի շրջանում, Հաղորդի գյուղում, տենց ես հիմնադրամ կա, մի քանի տարի է, իրանք մուշկապատ Հաղորդի տենց մի քանի գյուղերում են էլի գործում, այդ երեխեքին հենց գյուղում պահելով ինտենսիվ տեխնոլոգիական կրթություն են տալի, իրանցից դաժե ստարտափներ են սկսել դուրս գալ, մի հատ կազմակերպություն արդեն գրանցվել է, պատվերներ են ստանում, ասենք on-line անում էլի, ու հիմա որպեսզի էլ ավելի թափով զարգացնեն, որոշեն տեխնոպարկ սարքեն, այդտեղ այդ Հաղորդի գյուղի գյուղապետը վերցրի գյուղապետարանի շենքը նվերատվե կոպիտ ասած այդ տեխնոպարկի գործին։ Հիմա այդ գյուղապետարանում սարքվելու է այդ տեխնոպարկը, դա մի հատ տենց շատ ունիկալ process է։ Վերջը, բայց ամեն պրոյեկտ տեխնոպարկի համար ինչքան փող է պետք։ 150,000 եթե չեմ սխալվում, այնտեղ համ ապարդովնյա պետք է առնվի, համ ռեմոնտ պետք է արվի, համ դասախոսական կազմի, տարվա աշխատավարձներ, բաներ կա այդ գումարի մեջ հաշված։ Էդ էլ իրանք արդեն սկսել են ինչ-որ մի 1000-2000 դոլարի կարգի հավաքել են։ Նոր-նոր է, բայց ֆիշկան է նա, որ մարդիկ տեսնում են տարբեր պրոյեկտներ, ու իրանք կարան արդեն իրանք որոշեն առաջնահերթը իրանք համար որն է, ասենք իրանք ինչ են ուզում։ Հա, այստեղ մոտ 14 ոլորտի տարբեր նախագծեր կարող ես տեսնել, առողջապահություն, կրթություն, գիտություն, մշակույթ, մարզային զարգացում, ինֆրաստրուկտուրաների զարգացում եւ այլն։ Բոլոր ոլորտները կան, թե ինչ։ Միակ ոլորտը, որ չկա, ռազմական ոլորտն է։ Դե այդ առաջի պատճառը, որ մեր մոտ թափանցիկությունը գերագույն արժեք է, այսինքն ռազմական գործը պատկերացնես ռազմականը պետք է թափանցիկ չլինի։ Հա, ինքը չի կարող ուղղակի ոչ պրոստ չի կարող այդքան թափանցիկ լինի, բայց կա նաև երկրորդ պատճառը, որ քանի որ հարթակի հիմնական տարածումը սոցիալական ցանցերով է տեղի ունենում, ասենք օրինակ Facebook-ը եթե տենա մի հատ հարթակ գովազդ անում իր մոտ, որտեղ զենք սարքելու համար փող են հավաքում, միանգամից ամբողջ հարթակը բլոկ կանի, էլի։ Ու հետեւաբար այն մյուս ոլորտները դիևս չի զարգանա։ Իսկ ռազմակրթական կարա լինի։ Ռազման ինքը արդեն խնդիրներ են ներառում, էլի։ Պրոստը կրթվում ենք, հասկանանք, ասենք։ Հա, հիմա մտածում ենք այդ ոնց կարա լինի, ճիշտն ասած, նույն օրինակ ՎՄԱ-ի հետ քննարկում ենք, թե ոնց կարելի է այդ մարզումները ռազմամարզական, ռազմակրթական, ասենք այդ process-ները եւս Это альпинистский подготовка է այդ։ Այդ հա, այդ կարող է։ Спасательные операционների համար։ Այդ հենց կակրաս բանը Վարտանը ՎՎ-ի հետ քննարկում ենք, հենց դրա վրա ենք եկել հանգել, որ իրանք իրականում փրկարարական գործի շատ լուրջ դասընթացներ ունեն, որոնք ըստ էության ամեն հայի համար պարտադիր են։ Անհրաժեշտություն։ Հա, իսկական անհրաժեշտ են ու ասենք տարին առնվազն գոնե մի 3 անգամ լավագույն դեպքում 10 օրով պետք է ամեն հայ գնա ու այդ մարզումներին մասնակցի։ Այդ ազգ բանակ ասացի կարևորագույն կոմպոնենտներից մեկն է, էլի։ Հիմա պետք է հասկանանք, ասենք, որ այդ եղած մեր ռեգուլյացիաներին չհակասելով, թափանցիկության խնդիրը չխախտելով, եթե ինչ-որ բաներ կարող ենք ներկայացնել, то շատ լավ։ Այնպես ստացվեց, որ այս ամեն ինչը համադրվեց ինչ-որ պահի, երբ որ կար Արմենիա, նոր իրանք էլ են նոր սկսում, մեր մոտ էլ արդեն այդ վերջի process-ներն է, ինչ ենք անելու, որտեղ ենք սարքելու, որտեղից հայտնելու ռեսուրսը, ու այդպես կայացվեց որոշումը, որ հենց Արմենիան է, համ իրանց կողմից առաջարկը եղավ կոնկրետ որ առաջին պրոյեկտն ստава մեկը ձերը լինի, ճիշտ է մի 3 ամսվա մոտ process է անցնում իրանց կողմից ստուգման, կանման, քրքրման, բամբոքս պրոյեկտ։ Այդ կստати այդ process-ից ինձ հետաքրքիր է իմանալ вообще ձեր տեսանկյունից ոնց է ինչ դեզանից պահանջեցին, ինչ էին ստուգում, ոնց էին բարձում, որ դուք ռեալ պրոյեկտ եք ու արժի դες ֆանդինգ անեք։ Առաջինը պրոյեկտը լավն է,
թղթի վրա գրած պրոյեկտը մասնագետները եզրակացություն են տալիս։ Իհարկե մինչև տալը ամեն կետի համար առանձին հարցեր ա գալիս ու պիտի պատասխանես իրար հետևից։ Մի քանի անգամ էլ իհարկե կան տեսնելու։ Մա թղթի վրա պիտի լավ լինի, պիտի գործող լինի, իսկ պատասխանատու մարդիկ եւ մնացած բոլոր հանգամանքները պետք է իրագործելի լինի։ Ուրեմն առաջինը պետքա պրոյեկտը լինի լավը, իրատեսական, իրագործելի, եւ երրորդը մարդիկ, ովքեր իրագործելու են, պետքա լինեն վստահելի։ Ու այդ ամեն մի կետի վրա այտենց երկար process է գնում, որ ճիշտ դնում են, որ օքեյ կլինի։ Ու այդ process-ն անցնելուց հետո արդեն սկսեցինք արշավ։ Ինձ հետաքրքրում է, հիմա կոմպերը, որը ստեղ կան, դա այստեղի կոմպերն է, չէ՞։ Չէ, հիմա մի քիչ հետո այս կոմպերը հավաքվելու են ու գնալու։ Չէ, ես նկատի ունեմ, այս երեխեքի կոմպերը չի, իրանք իրանցից չեն բերում։ Չէ, իրանց չի։ Երեխեք, իսկ ձեզանից ով կոմպյուտեր ունի տունը, այսինքն լապտոպ կամ կոմպյուտեր կարաք ձեր բարձրացնեք։ 1, 2, 3, 4, 5։ Բայց դու ունես։ 6։ Բայց իսկ մնացածը չունեն, հա։ Չէ, բայց այդ չեղածի հաշիվը, ասենք dual core 2 GB-ով ինտերնետ մտնելու, իրենց համար այդ գործիք չի։ Լավ, իսկ այս տեխնոպարկը ինքը ինչ սրոկերում է իրականացվելու, ինչ գումար եք, բարև ձեզ, համեցեք։ Իրականացումը այսպես են գումարը լինելուց հետո Ինչ գումարի մասին է խոսքը։ Ընդհանուր ամբողջ մի տարվա ծախսը հիմնադրումը մոտ 140,000 դոլարի։ Այդ ինչ որ Media Armenia-ով crowdfunding արվել։ 6 ամսվա ընթացքում լինելու է արդեն լրիվ շենքային պայմանները, տեխնիկան բերած, արդեն ամենաուշը 6 ամսում դասա process-ը սկսված է լինելու։ Դրանից հետո նաև կա մի ամբողջ տարվա բանի աշխատեցնելու ծախսը։ Արի հերթով գնանք։ Մարդը որոշել է, որ ինքը ուզում է իր ինչ որ պրոյեկտ բերի Armenia-ով, ինչ կարա ինքը անի, փող կարա հավաքի, կարա ինչ մի հատ այդ մասը հասկանա։ Ինքը մարդը ունի պրոյեկտ, ինչ է ինքը անում։ Ինքը ներկայացնում է պրոյեկտը հարթակի վրա ու ասում է թե ինքը ինչի կարիք ունի։ Գիտելիքի, փորձի, կապերի, փողի։ Հիմնականում էս ասելա թե ինչ որ մարդիկ մասնագիտական ավելավը կոնկրետ օրինակով երևի գնանք էլի, հա, ես հիմա ասես ուղղումս լիք sense տարբեր բաներ եկավ գնաց ու հիմա փորձում եմ ֆիլտրեմ թե ոնց գնանք որ step by step մեր ոնց որ հանդիսատեսին հստակ բարձ լինի էլի քայլ առ քայլ ինչ անում։ Սկիզբը ինչ էր, սկիզբը համագործակցություն էր, հայտարարեցինք որ խնդրեմը կա, ինչ որ մեկն ասեց ես կլուծեմ, հավաքեց անհրաժեշտ մասնագետներին, որոնք էլի հարթակի միջոցով իրար գտնում են, հա, հավաքեց մասնագետներին, այդ սաղ անհրաժեշտ ուրեմն հաշվարկները թիմի կառուցումը արեցին ու հիմա արդեն ներկայանում են որպես ուրեմն fundraiser մի հատ ու այդ 250,000 գոլը դնում են, բյուջեն մանրամասն ցույց են տալի, բոլորը սկսում են արդեն ֆինանսապես օգնել։ Հա, այսինքն ցանկացած մեկը իր վիզայով, մաստերով կարող է մտնի Armenia-ի միջոցով վճարի։ Իդեպ Armenia հարթակի վրա պրոյեկտի համար բոլոր հավաքած գումարներն են ներկայացվում, ոչ միայն Armenia-ի միջոցով, այսինքն պրոյեկտի տերը կարա բանկային փոխանցումով ինչ-որ միտեղից փող ստանա, Facebook-ի fundraiser կարող է ինչ-որ միտեղ անի, հա, ու այդ բոլոր հավաքած գումարների մասին ինֆորմացիան Armenia հարթակի վրա ներկայացվում է։ Այդ ամբողջ գումարների մասին ինֆորմացիան հավաքվում է միտեղ Armenia հարթակի վրա ներկայացվում է։ Ու մենք արդեն այդ green bar-ով կանաչ այդ գծով տեսնում ենք որ հավաքվեց են 50,000 հավաքվեց 60-70, այս ընթացքում նաև ինստիտուցիոնալ կառույցներ են կպնում, օրինակ նույն Հակոբ Ավանքի դեպքում նույն Արցախի կառավարությունը ասում է առաջի 20 միլիոն դրամը որ հավաքվեց, ես կրկնապատկեմ այդ, այսինքն ես եթե առաջի դոնորներից ծնեմ մի հատ $1,000 տամ, Արցախի կառավարությունը 2,000 այդ կսարքի էլի, մինչև 20 միլիոն դրամ։ Պլյուս ասենք տարբեր հիմնադրամներ կան, նո ասենք չգիտեմ Izmirlian Foundation-ը, Թուֆենկյան Foundation-ը եւ այլն, իրանք էլ են պրոյեկտները, որ իրենց հետարկվում է, նույն ձևով միանում են, ասում են մենք էլ էս կդուբլենք, մենք օրինակ պրոյեկտներից մեկը հենց հիմա էլի Armenia-ի վրա, որ fundraising-ա սկսել, Արցախում տեխնոպարկ սարքելու պրոյեկտն է։ Դա էլ մշակույթի նախարարությունն է բանարը $30,000 matching-ը անում։ Էլի Արցախի, Արցախի, հա։ Վերջը sense հետաքրքիր process-ները ամենակարևորը, ամենատարբեր կողմերը մշակույթի ոչ թե կրթության։ Որովհետև նույնն է այդ կրթություն, մշակույթ, սպորտ, գիտությունը, ԿԳՄՍ-ն էլի, սպորտ մեխանիկա այդ մշակույթ ասցի։
Արսենը սովորում աստեղ եւ ես կուզենամ քեզանից հարցնեմ առաջի հերթին դուք այն տարեկան ես 13 13 ինչքան ես արդեն ստեղ սովորում ժամանակին 2 տարի 2 տարի սովորում ես ինչ ես սովորել մենք այս ժամանակ մեր ընթացքում սովորել ենք խաղերի ստեղծում առաջի ոլորտը հետո ինչ խաղ ես ստեղծել աղվես որը բանաններ հա օքեյ ու ինքը պիտի հավաքի հետո սովորել ենք 3D կարողանում ենք ինչ որ 3D մոդելավորում իմաստն հա խոսքը ինչ որ մի բան պատրաստել ամեն ինչ մեր կողը 3D է եւ ուղղակի պետքա կարողանաս դու քեզ համոզես որ կարաս անես իսկ հիմա սովորում ենք իլյուստրատոր ավելի կոնկրետ եռանկյուն քառակուսի շրջան պատկերների միջոցով կարողանում ենք ինչ որ մարդ կամ ինչ որ մի պատկեր ստանալ հա հետաքրքիր է իսկ դու տենց ընդհանրապես մտածել ես դու ինչ ես ուզում դառնաս կամ 3D մոդելավոր դու հենց այս գյուղից ես հա ոնց է вообще ինչով են զբաղվում բոլորը գյուղում սովորաբար քո հասակի երեխաները հիմնականը գալիս է ստեղ ես բայց բոլորը չեն չէ որ գալիս են ստեղ չեմ բոլոր մեր իմ տարիքակիցների բոլորը գալիս հա են բոլորը գալիս են իմ տարիքի երեխաների գալիս են հա բայց դպրոցում մարդիկ կան որ չեն ուզում գան ու իրենք եթե գան իմ կարծիքով հենց համար շատ բան կլինի Շատ տարբեր պրոյեկտներ են եղել իրականում ու պատերազմից հետո ինչ որ անընդհատ նոր մտքեր էին առաջացել տարբեր մարդկանց մոտ որ պետքա ինչ որ համահայկական հարթակ լինի, համագործակցության հարթակ լինի եւ այլն եւ այլն։ Ու ոնց որ շատ բան կամ ուղղակի ինչ որ թղթի կամ մտքի մեջ է մնացել, շատ բան վատ է իրականացվել կամ չի կարողացել ինչ որ նորմալ արդյունքի հասնի։ Քո կարծիքով ինչի Արմենիայի մոտ ստացվելու է, ինչն է տարբերում իրան տենց։ Նա իրականում Արմենիան հենց այդ մտքերի, այդ մարդկանց, այդ նախաձեռնությունների արդյունքն է ըստեյության։ Ինչ իմաստով, որ ինքը ինչ որ մի կազմակերպության նախաձեռնություն չի, ասենք չկան ստեղ ինչ որ բաժնետերեր, ում նախաձեռնությունն է ինքը հանրային հարթակ է, բառի բոլոր իմաստներով, այսինքն համ իրավական տեսանկյունից է հանրային կառույց ինքը, այսինքն գրանցված է որպես հիմնադրամ, ունի հոգաբարձուներ, որոնք ընտրվում են ու կոպիտ ասած չկան բաժնետերեր ում պատկանում է, հա, կառույցը չկան ինչ-որ կազմակերպություններ պետական կամ ոչ պետական, ում սեփականությունն է, ասենք, հա, բանը, հարթակը իրավական տեսանկյունից կոպիտ ասած, եթե վաղը փակես այդ հիմնադրամը, այդ բոլոր ակտիվները, որ այդտեղ կուտակված կմնան, պետբյուջեին են գնալու, էլի, այսինքն ինքը կարճ ասած հանրային կառույց է, շատ տարբեր ոլորտներից շատ տարբեր մարդիկ ու կազմակերպություններ համախմբվել են ու հետո sense մի հատ հետարքիր բան էլ կա ինքը հարթակը ըստ էության գործիք է հանդիսանում ցանկացած մեկի համար, ով որ նույն նպատակն ունի։ Այսինքն, այստեղ ինքը հերթական մի ֆոնդ չի, որ փողը հավաքելու բաշխի, այս գործիքը, որ ցանկացած ֆոնդ կարա օգտագործի։ Հիմա նույն Idea Foundation-ը օրինակ, ինքը Արմենիայի միջոցով կարա fundraising անի, օրինակ Գյումրու այդ պարկի, ուրեմն բանը շինարարական process-ների համար, հա, ենթադրենք։ Ու հենց հիմա իրանք հենց դիմել են, հիմա մենք իրար հետ աշխատում ենք, process-ի մեջ ենք կամ CTF Smile-ը, ասենք թե բանը, ուրեմն քաղցկեղով հիվանդ երեխեքի բուժման հարցալուծում, հա, ինքը հիմա դիմել է Արմենիայի միջոցով ինքը արդեն իր բոլոր դոնորներից կարողանալու է ամսական վճարումներ, ասենք, հավաքագրի, հա, կամ նույն ռեպատրիարխի մասին, որ իրար հետ խոսում ենք, հենց քո Ես Patreon-ում եմ ոնց որ ստանում donation-ների աուդիտորից, կարամ նույն ձևով, հա, դու կարաս հաթեն ներկայանաս Արմենիան որպես գործիք օգտագործես ու քեզ աջակցողներն արդեն Արմենիայի միջոցով ֆինանսավոր են, հա, ու այսինքն ցանկացած նույն ձևով Թուֆենկյան Foundation, Իզմիրլյան Foundation, Հովնանյան Foundation ամեն մեկը ինչ որ պրոյեկտներ է իրականացնում, հետո մենք Repat Armenian-ը օրինակ, Birthright-ն է, իրանց հետ շատ լավ ընկերներ ենք, շատ ակտիվ համագործակցում ենք իրար հետ։ Միտքս հետևյալն է, որ Արմենիան ինքը տեխնոլոգիական հարթակ է համագործակցության խնդիրները լուծելու համար ու ինքը գործիք է յուրաքանչյուր հայի, յուրաքանչյուր կազմակերպության ձեռքում, ով որ ուզում է Հայաստանի, իսկ հետո որպես շարունակություն հայության խնդիրները լուծելու համար ինչ որ նախագիծ իրականացնի։ Այս շատ կարևոր է ու համ նորից եմ շեշտում, համ իրավական, համ դե ֆակտո փաստացի տեսանկյուններից ինքը հանրային պրոյեկտ է։ Okay։
Այսպես, ու ես հետո որ անկեղծ ասեմ, մենք ինչքան խորանում ենք մեջը, այդքան հասկանում ենք, որ մասշտաբն էլ է իր լրիվ ուրիշ, այսինքն ես ոչ մի հոգու, ոչ 10, ոչ 100 հոգու գործ չի, այստեղ բոլորը պետք է միանան, ասենք դու էլ, ես էլ, մյուսներն էլ, բոլորը պետք է միացած լինեն այս գործին, ամեն մեկը իր լուման, այդ 4 ակտիվները, գիտելիքը, փորձը, կապերը, փողերը, ամեն մեկը իր լուման ոնց որ պետքա դնի մեջը, որ այդ համահայկական արդեն միավորումն ու արդյունավետ համագործակցությունը ստացվի, որն էլ կբերի մեր մնացած բոլոր խնդիրների հերթով լուծմանը արդեն էլի։